Եկի ներքաշում եք, հա, քարոզարշավների մեջ։ Ես եմ նվիրել։ Երեխեքը ներքաշում են։ Խաղաղությանը։ Բայց երեխեք էս երկրի ապագան են, ոնց այդ երեխեն չիմանա ում է։ Բայց նույն բանը, երբ որ Հայաստան դաշինքն էր անում, ՔՊԱ-ականները քննադատում էին, որ երեխեքին ներքաշել են։ Քննադատում, փողի համար էին քննադատում, որ 2 կոպեկի համար ինչ էր։ Չէ, դուք հասկացաք ես ինչ եմ ասում։ Մի վրդովեք, տիկին, մի վրդովեք։ Ձեր ուզածը ինչով կների։ Աղջիկս, ինչով ձեր ուզածը։ Իմ ուզածը լուսաբանում եմ Փաշինյանի այցը Գյումրի։ Ապրեք, եթե Փաշինյանի այցն եք լուսաբանում, մենք շատ ուրախ ենք, եթե լավ բաներ լուսաբանեք, բայց ոչ ոմանց նման վատ բաները։ Այս երեխան ընդամենը ես արձանագրեցի, որ միշտ այստեղ այցերի ժամանակ ինքը կա։ Որովհետև մեր երկրի ապագա երեխաները շատ լավ հասկանում են, որ այս երկիրը մեր հզոր վարչապետն է տանում խաղաղության ու դեպի պայծառ ապագայի։ Այս երեխեքը մեզանից շատ խելացի են ու շատ լավ հասկանում են։ Ապրես տղես։ Այս երեխին պետք է շնորհակալություն հայտնել։ Ոնց որ մի մոաս ասում են, պերաշկի էր ուտում։ Լավ է որ Քոչարյանն էլ մարդ էր ուտում։ Իսկ դուք որ ծամելով խոսում եք լրագրողի հետ, այդ էթիկա է։ Ինչի դու եղար որ լրագրողի հետ։ Մարդ է։ Սիրտը վատացավ։ Մարդ եմ ամեն դեպքում լրագրող լինելուց բացի։ Ծամոնի մեջ Այդ տարրական էթիկա է, տիկին։ Օй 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 օй, դուք եք էթիկայից խոսում։ Իհարկե ես եմ խոսում։ Դուք եք ձեր տոնը բարձրացնում ինձ վրա։ Բայց դուք բան մանկուկա որ բան կգտնի։ Դուք ինչ եք անում։ Դուք եք ագրեսիվ տրամադրված իմ հանդեպ։ Դուք բան մանկուկա ինչի համար ես չեմ հասկանա։ Են որ իրանց է ձեռ տալիս են։ Իսկ ձեզ ինչ է ձեռք տալիս։ Խոսա որ լավ բան է։ Այս ռեդակցիա մի խոսի։ Եկել դուք։ Տնից։ Հա, տնից հասկացա, տնից եք եկել։ Թալինից եք եկել։ Վարչապետի համերգին մասնակցելու համար եք ինքնակամ եք եկել, թե ուղղորդել են ձեզ։ Վարչապետի հետ դժոխք ելնի կգնանք։ Վայ, իսկապես որտեղից է գալիս ձեր այդ սերը վարչապետի հանդեպ։ Բոլոր կողմից, բոլոր կողմից։ Բոլոր կողմից։ Իսկ ամեն տեղ եք իրա հետ մասնակցում, հասկացանք, որ դժոխք էլ կգնաք հետը, ամեն տեղ եք գնում հետը։ Ամեն տեղ էլ։ Պատարագների կեղծ։ Պատարագ էլ են գնա։ Կեղծ պատարագների, նույնիսկ։ Որտեղ ռադը քաշի իշ կեղծ պատարագ է։ Մասնակցել եք այս Պատարագ։ Մասնակցել եք ինչ եք բան անում, հա? Ստորագրավարի։ Ում հետևից եք ընկել, հա? Իսկ այդ բառի Պատարագը ո՞րն է, այա։ Կեղծ պատարագը, երբ որ զեղչվում է կաթողիկոսի անունը։ Այլ հարց է, որ դուք չունեք այդ գրագիտությունը։ Չխոսա։ Իսկապես։ Ես ներվը կորցրած մարդ եմ, իմացա։ Ես էլ, ես էլ, ես էլ։ Հա։ Ուզում ես։ Ինչ։ Ուզում ես որ ուրիշ բաներ ասես։ Կեղծ պատարագը ո՞ր մեկն է, աղջիկ ջան։ Կեղծ պատարագը բացատրեցի, չեք Հիմար, լսում։ հիմար բաներ։